Ժնևում կայացել է եկեղեցիների համաշխարհային խորհրդի Սիրիային նվիրված էկումենիկ խորհրդակցություն, որի ժամանակ հնչել է խաղաղության հաստատման հրատապ կոչ։ Խորհրդակցությանը մասնակցել են տարբեր եկեղեցիների հոգևոր առաջնորդներ և ներկայացուցիչներ Սիրիայից, Միջին Արևելքի եկեղեցիների խորհրդից, Վատիկանից և եկեղեցիների համաշխարհային խորհրդից։ Ամենայն հայոց կաթողիկոսությունը ներկայացնում էր եկեղեցիների համաշխարհային խորհրդի կենտրոնական կոմիտեի անդամ Վիգեն արքեպիսկոպոս Այքազյանը։ Մասնակիցները հանդես են եկել հայտարարություն կոչով ուղված առաջիկայում կայանալիք Ժնև 2 համագումարին։ Կոչում մասնավորապես ասվում է. Որպես եկեղեցիներ և եկեղեցուն առնչվող մարդասիրական կառույցներ, մենք ամեն օր Սիրիայի ժողովրդի հետ ենք, և երկրի ներսում, և երկրից դուրս փախստականների կողքին։ Անթիվ անմեղ երեխաներ, կանայք և տղամարդիկ են սպանվում, վիրավորվում և հեռացվում իրենց տներից։ Ջանալով հավատարիմ լինել բոլոր մարտարարացների հանդեպ Աստծո սիրուն ու նաև միջազգային հումանիտար իրավունքի համատեքստում, մենք ներկայացնում ենք խաղաղության հաստատման ուղղված գործողությունների և ուղենիշների այս պահանջը։ Պահանջի տեքստում շարադրված է զինված հակամարտությունների և թշնամության անմիջապես դադարեցումը Սիրիայում, ձերբակալված և առևանգված անձանց անհապաղ ազատ արձակումը, հորդոր ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին միջոցներ ձեռնարկել կասեցնելու զենքի և օտարերկրյա զինվորների հոսքը Սիրիա, ապահովել, որ Սիրիայի բոլոր խոցելի համայնքները և հարևան երկրներում ապաստանած փախստականները պատշաճ հումանիտար օգնություն ստանան։ Ժնև 2-ը պետք է ձևափոխվի խաղաղություն կառուցող գործընթացի, արձագանքելով Սիրիայի ողջ ժողովրդի օրինավոր սպասումներին։ Խաղաղության հաստատման ուղված որևէ գործընթաց պետք է Սիրիայից առաջնորդվի։ Այն պետք է լինի թափանցիկ և վստահելի, որպեսզի սիրիացիները կարողանան վճռել իրենց երկրի ճակատագիրը։ Նման գործընթացը պահանջում է Արաբական լիգայի, ՄԱԿ-ի և բոլոր կողմերի կառուցողական ներգրավվածություն։ Բոլոր ջանքերը պետք է գործադրվեն ապահովագրելու Սիրիայի տարածքային ամբողջականությունն ու անկախությունը։ Որպես քրիստոնյաներ մենք միաձայն կոչ ենք անում Սիրիայում արդար խաղաղության հաստատման համար։ Այդ նպատակով մենք պետք է միասին աշխատենք մեր մահմեդական քույրերի ու եղբայրների հետ, որոնց հետ ունենք ընդհանուր պատմություն, ինչպես նաև հոգևոր ու սոցիալական արժեքներ, ասված է կոչում։